Եղա փոխությունից հետո դիմումների բացական վիզաների համար դիմումների բացական պատասխանների քանակը խիստ կրճատվել է, այդ վիճակագրությունը կա, բայց հիմա ու հիմա ինձ մոտ չէ, ես կարող եմ ձեզ պատասխանել անմիջապես նախարարություն վերադառնալուն պես։ Հիմնականում, եթե վերցնենք, մենք ընդհանուր առմամբ վերցնենք Եվրոպական Միության անդամ երկրները և դիտենք որպես մեկ միավոր, հա, կամ երկրներ առանձին կամ երկիր առանձին, որտեղ այն ու ամենայնիվ կան դեռ խնդիրներ, բայց մենք լիահույս ենք, որ միջև տարվա վերջ այդ խնդիրները կլուծվեն։ Բայց հիմնականում և պետք է այստեղ նշեմ, որ Եվրոպական Միության ինստիտուտները, մասնավորապես Եվրոպական Հանձնաժողովը իր գլխավոր տնօրինություններով, այսօրվա դրությամբ շատ գոհ են և այդ գոհունակությունը բարձրաձայնվել են նաև Եվրոպական Հանձնաժողովի նախագահի պարոն Յունկերի կողմից մարտին հայտնի մամուլի ասուլիսի ժամանակ, երբ որ ինքը այդ գոհունակությունը և այդ որակի փոփոխությունը այնուամենայնիվ արտահայտելով առաջարկեց և հաստատեց Եվրոմիության, Եվրոհանձնաժողովի պատրաստ լինելը սկսելու Հայաստանի հետ վիզայի ազատականացման շուրջ երկխոսության։ Արձագանք կա, պարոն Գևորգյան։